Վաղը Երևանում կբացվի Art Expo ամենամյա ցուցահանդեսը, իսկ այսօր նախապատրաստական աշխատանքներ էին ընթանում։ Կներկայացվեն 2011 թվականի արվեստի և մշակույթի տարբեր բնագավառներում ունեցած ձեռքբերումները, քանի որ Երևանն այս տարի հրճակվել է գրքի մայրաքաղաք, այդ արդիվ Art Expo-ի ցուցահանդեսն ու գիրք կներկայացնելու ուղղությամբ կլինի։ Մենք տարին հայտարարել ենք Չարենցյան, վերցրել ենք մեր ամբողջ ծրագրի խորագիրը, Չարենցի ձոնը նվիրված գրքերին, ո գրքերի աշխարհը տիեզերքի ամեզը։ Երաշտագիտական գրադարանն եմ ներկայացնում, սա եզակի գրադարանն է և նոտային գրականությունը շատ ավելի կարևոր անթերցողների համար, առաջի անգամ ենք մասնակցում, ուրախ ենք ներկայացնել, ինչ-որ մի մասով ներկայացնել մեր գանձերը։ Իսկապես հաշվետվություն է և այդ հաշվետվության մեջ նախ երևում է մենք ինչ ենք կարել, արվեստի տարբեր բնագավառների մարդիկ կարող են համատեղ ծրագրեր մշակել, գաղափարներ կծնվեն այստեղ անպայման։